Ձեզ, ես Վերաթվի լրագրողն եմ, Արփինե Խաչատրյանը։ Ձեզ համար կպատմեմ, թե Էկվադորում ոնց են նշում Նոր տարին։ Էկվադորում կեսգիշերին վառում են տիկնիկներ։ Եթե ուզում ես ամբողջ տարի ճանապարհորդես, ապա վերցնում ես ճամպրուկը կամ մեծ պայուսակը։ Եթե ուզում ես հարուստ լինես, ապա հագնում ես դեղին զգեստ։ Եթե ուզում ես երջանկություն, ապա հագնում ես կարմիր զգեստ։ Որպեսի տխուր դեպքերը վերանան, էկվադորցիները պատրոնից դուրս են գցում ջրով բաժակ և մտածում են, որ անհաջող դեպքերը մնում են նախորդ տարում։ Այսքանը, տեսություն։